հիվանդանակարգ, տարվա մարզային հիվանդանոց։ Հաղթողը որոշվել է համաժողովրդական քվեարկության և փորձագիտական գնահատման արդյունքներով։ Ստեփան Մոսինյանը 2007 թվականին նշանակվել է Ալավերդու բժշկական կենտրոնի տնօրեն և նրա հետևողական աշխատանքի արդյունքում այսօր Ալավերդու բժշկական կենտրոնը գործում է արդիականացված շենքում, աշխատակազմը պարբերաբար անցնում է մասնագիտական վերապատրաստումներ։ Կենտրոնը վերազինվել է ժամանակակից բուժ սարքավորումներով, իսկապես ուրախալի է ասել, որ այսօր Ալավերդի քաղաքում գործում է մեր հանրապետության լավագույն բժշկական կենտրոններից մեկը՝ Ալավերդու բժշկական կենտրոնը։